Ha, hima inče jasno, vod es ko get book price metoda inka vod kaj vas tam tiv. Vod sor tu apa hova grad čez dranis, vod es marte ovor oktagor sama ko metoda, ka vod tas pohanci, tas ne inke, te vod par ko metoda petka patrasta ne et sxal arjekter ne inšo hem midze mšakelu, as kan mek jo inšta probleme int pohancelu es depkum. Lav? Հասկանում եք, ժող, ինչ Չեմ հասկանում, խնդիրներ ասես։ առաջաց։ Հա? Ես լավ Կա։ չհասկացնում։ Չհասկացար ինչ խնդիրները բերես այն, որ այս շաբաթվա օրը թիվ ենք փոխանցում, չէ՞ աղաս ինդ։ Ահա։ Նա հիմա առաջերտին ոնց հասկանան, որ օրինակ 1-ը 2 շաբթին է, ուզում ասեմ, թե այդքան ակնհայտ չի, որ 1-ը 2 շաբթին է, հասկանում ես, չէ՞, կամ 2-ը 3 Ահա։ շաբթին է։ Ահա։ Հիմա ոնց պետք է սկանչող հասկանա, պետք է documentation-ը երևի կարտա, որ հասկանա։ Մյուսն որ հասկանում ես, այսինքն ամերիկացիների մոտ կիրակից է սկսում, դրա համար իրանց մոտ երևի թե մեկը կլներ հենց կիրակին, ոչ թե երկու շաբթին։ Մեր դեպքում մեկը կլինի երկու շաբթին, լավ։ Հետո մեկը կող ասենք առանց հասկանալու կամ ինչ-որ ուրիշ ինչ-որ պատճառներով վերցի սխ 10 փոխանցի։ Քո մեթոդը պետք է պատրաստ լինի այդ սխալ փոխանցած արժեքը ինչ որ ձև մշակել, այսինքն թե 1 չի, 2 չի, 3 չի, մինչև 7 չի, ինչ որ գրես, որ wrong input կամ yes image, էլի մի ձև մշակես կամ մի ուրիշ բան վերադարձնես, հասկանում ես։ Ոնց որ երկու problem արդեն կա դրա, այդ որ այս շաբաթվա օրերը մենք որպես թիվ ենք փորձում ներկայացնել, որպես int։ Իրանք իրական այդքանը իրար չեն համապատասխան։ Int-երը որտեղ ինչքան մեծ բազմություն է, այս շաբաթվա օրերը ընդամենը 7 հատ է, էլի, որ հիմա ոնց որ այս դեպքում մենք ուզում ենք որպես int օգտագործենք, ճոգում ես, չէ՞, այդ շաբաթվա օրը։ Հասկանում ես, Աղաշ ջան։ Հա։ Հիմա նույն ձև, եթե օրինակ ինչ լուծում կարաք առաջարկեք, դուք կարող ասեք, վայ, արի, բան անենք, string էսի լինի, հա, string լիներ ավելի հասկանալի կլներ, ոնց որ փոխարենը sense լիներ, արի թո էսի որ string լիներ, արդեն ավելի լավ կլներ, էլ այսինքն եթե սա string կլներ, ենթադրենք էսիմ switch-ը, արդեն sense test կունենար, էլի, ոչ թե թիվ կլներ, այլ ստեղ կլներ ստեղ կներ հենց գրած Sunday, հա, Sunday, կներեք, Sunday, այս մեսի, այն մյուսը կներ բան, մերկե, հա, այս մյուսը կներ Sunday, այսի Monday կներ, հա, Sunday, Monday, Monday, հետո կներ Tuesday, ուսեն շարունակ, ինչի դեպքում երևի ավելի վիշտ, ինչի դեպքում, ինչի, ինչի դες հիմա այսրա լավ կոմնենա որստեղ բոնցը փոխանցելուց ինքը բար կգրի ավելի հասկանալի կլինի, բայց պրոբլեմներնա որստեղ մեծատար փոքրատար խնդիր է գալի, որ կարող է տարը սխալ հանգարց գրես փոխանցելուց, հասկանու՞մ եք, իրական ոչ էսա իդեալական լուծում, ոչ այնա էլի իդեալական լուծում, ոնց որ մեղմ ասած, հասկանու՞մ եք, ժո Monday, Tuesday, ստեղ ոչ շեմ, ես անգլենից ես լավ չեմ, պատկերացեք ստեղ գրել եմ էլի, սա չգիտեմ ոնց է գրվում իսկականից, Wednesday, ոնց որ այս մի դեպքում է, երբ որ string ես փոխանցում, հիմա կանչողը պետք է հանկարծ տառասխալ չանի, եթե իմ նման վատ անգլերեն իմանա, հաստատ տառասխալ կանի, կամ կարող մեծատար գրի, փոքրատար գրի, ինքը ոնց իմանա, էդի, էլի պետք է ինչ-որ documentation-ը լինի, ոնց որ error prone-ն էլ էս կոդ, այսինքն շատ բան է, ոնց որ օգտագործողը մեծ շատ դժվար է, ճիշտ օգտագործել քո մեթոդը, հասկանու՞մ եք, համ ինքի դեպքում, համ string-ի դեպքում, լավ։ Հիմա դրա համար sense դեպքերի համար ճիշտ լուծումը օգտագործել enum-ը, լավ։ Enum-ը ոնց որ իրանից ինչա ներկայացնում, հեսա հասկանանք։ Enum-ը ոնց որ պատկեսը class լինի, որը ինչ որ օբյեկտներ ունի, որոնք սահմանափակ քանակի են, էլի, այսինքն predefine արած են։ Հիմա մի հատ եկեք enum սարքենք, անոն դնենք week days, ենթադրենք, հա։ Այ, էսի գրում ես enum-ը ստեղ, class-ի փոխանակ դրս public enum week days, okay։ Ոստեղ գրում ես բաները, իրա օբյեկտները, ոնց ոստեղ գրում ես քանի արժեք ինքը, ոնց որ որոնք են, էլի իրա value-ները որ կարելի։ Գրում եմ sense sun day, հա։ Monday. Եկեք ոմանց գրեմ էլ ես Google-ում ամոթելա, բայց так sun Tuesday. Եկեք ես Scorpion-ը ասխալ չանեմ էլի ամոթը։ Այո։
Նայք, այս էնամը ոնց է սկրում, ոնց որ կմես պաբլիկ էնամ ես ու իրա բաներ ես փոխանցում, ոնց որ ինչ արժեքներ կարա ինքը լինի, էլի, ոնց որ ես իրա միակ արժեքներն է, ոնց որ կոպիտ ասած կարա, որ կարա լինի, հիմա ստեղ ես ի մեթոդը, եկեք ձևա փոխեմ, արդեն բանով, էլի, էնամով, այսինքն ավելի սիրուն ձև գրեմ սա, հիմա ստեղ գամ, ես ի ոչ թե արդեն ինտ կստանա, այլ կստանա ես ինամս, լավ, այսինքն կստանա weekdays, weekdays, ստեղ երբ որ արդեն switch գրեմ, տեսեք, այս switch-ը copy անեմ, նայեք, ստեղ արդեն այս առաջի բանը համեմատում ես ինչի, գրում ես week, week, նայեք, կներեք, case, ինչ նա խնդիրը, weekdays, get, sandy, այ, կներեք, sandy, լավ, sandy, Aha, es result in die Kanäxte. Aha. Ich weiß, wie ich mich das rausnehme. Sense. Հա, ասենք պրոստը գրում ես սանդը, էլի պետք չի բանանել, այդ կետը դեպստը, գրել դաժե են ամյանը, ես մյուսը գրում եմ ինչ, Monday, լավ, Esi gönül Tuesday. Esi edgimiz Thursday. Wednesday. Saturday. Okay. Sunday. Okay, vonsa na ek jog. A Sunday duplicate alatsi Sunday, Monday, Tuesday. A Friday link moratsa ճիշտա. Esi ek tok Friday lini. Եսի փոխանեմ սրա հասել, այսպես։ Հիմա ոնց որ տեսեք, ստեղ ես նորմալ գրեց, իրականում ստեղ դաժե դեֆոլթը արդեն կարաս չգրես, որտեվ սա արժեքները ոնց որ վերցրել ես, էլի իրականում ես այն ամ, այսինքն Sunday, Monday, Tuesday, հա, Thursday, Wednesday, Friday, Saturday, okay։ Հիմա էսի տեսեք շատ ավելի բանը դառնում, էլի ես կոդը շատ ավելի հեշտ է դառնում օգտագործողի համար։ Հիմա ինչ որ մեկը պետք է մեթոդը կանչի, լա, ոնց ենք գրում։ Գրում ենք get book price, գրում ենք քանի հոգով ենք գալու, եթե դեռ 3 հոգով։ Այս մյուս արգումենտը ինքը ինամ է սպասում, էլի, այսինքն այս ինամ փոխանցելը ոնց ես գրում։ Գրում ես big days get խոսքի Friday։ Ստեղ ոնց որ դու շփոթվելու հնարավորություն չունես, էլի, եթե sense ես գրի, հասկանում ես, ժողովուրդ ինչն է սա առավելությունը։ Ոնց որ ստեղ երևում է, որ ինքը սպասում է big days ենամ։ Այդ էնամները ոնց է, ոնց որ պատկեսեք ստատիկը ոնց էր դիմում, գրում էր կլասի անուն, get Friday, չէ, այսի ոնց որ դրա շատ նման է, գրում ես այդ էնամի անունը, get ու այդ էնամի ինչ-որ մի հատ արժեք, օքե, հիմա այս weekdays ոնց որ ընդհանրը 7 հատ արժեք ունի, էլի, այսինքն 7 հատ value ունի, դրանցից մեկը փոխանցում ես իրան, ճոգ, մեկ ժող, գրում ես ոնց որ տուրից Friday-ին, հիմա ստեղ ոնց որ ինքը մյուս արժեքները ոնց է գրում, get control space-ը տենում է։ Այս սրանք են բոլոր այն արժեքները, որ կարա փոխանցի ինքը, հասկանու՞մ եք, ինքը արդեն լրիվ ու documentation կա։ Այստեղ եթե հանկարծ մի տար սխալ գրի, կապիտացի error կլինի, որտեղ այս weekdays-ը ոնց որ ինքը հենց կոնկրետ այս value-ներ ունի նրանք, հասկանու՞մ եք, ժող։ Այստեղ դու չես կարա ուրիշ բան փոխանցես կամ միամիտ տարը սխալ անես, ճոգում եք։ Ու ինքը հենց կոնկրետ 7 հատ արժեք ունի։ Ոչ, չես կարա ուրիշ ես 7 հատից բացի ուրիշ ինչ-որ մի բան փոխանցես, հասկանում եք, երեխեք։ Հա։ Հասկանում եք ինչ առավելություն է ինամատալի։ Այսինքն դեպքերում ոնց որ շատ ճիշտ է ինամ օգտագործել ու շատ ավելի ոնց որ սիրուն է քո կոդը լինում ու էրորներից error անելը ոնց որ շատ ավելի քիչ հավանական է, երբ որ սա ինամով է sense բաները գրում, ոչ թե ինչ-որ թվերով, օքեյ։ Իսկ կիրառական է, հա։ Հա, շատ կիրառական է։ Նայեք, օրինակ ստանդարտ գրադարանում sense ինամ կա։ Time unit get, նայեք, կա days, այսինքն time unit-ը ոնց որ ժամանակի unit, օրեր, hour, millisecond, ոնց որ ինքը շատ մեթոդներ ունի, որ այս time unit-ին է սպասում, հասկանում եք, ժող։ Հա։ Օքեյ։ Այսինքն
սենց դեպքերը, այսինքն այս կարգի դեպքերը, որ շու արգումենտ պետք է ստանա ինչ-որ սահմանափակ բաներ։ Ճիշտ է ինամ օգտագործել, ոչ թե ինտ գրել, էլի։ Okay? Նայեք, այս ինամը նենց չի, որ Java-ի ինչ-որ հատուկ գաղափար է։ Այսի էլի ծրագրվում բոլոր լեզուներում, համար ես նույն ինամ հասկացողությունը կա, հասկանում եք ժողովուրդ։ Enumerative, էլի, այսինքն ինչ-որ սահմանափակ քանակությամբ արժեքներ կան արդյունքի ոչ թե այդ կոինամ, okay? Իր կառուցման ձևը կառուցումը այս է, շատ հեշտ է։ Գրում ես public ինամ, անունն ես գրում, սա ինչ ասես կարաս դնես, okay? Ու ստորակետը ոնց որ դու գրում ես ինչ արժեքներ ինքը ունի։ Ու վсё, էլի, այսինքն ստեղից հայտարարել, այսինքն ինամը դու չես կարա new one ես, բայց նոր սարք ես այդ ինամից կամ բան էլի, ճոկ մեկ ճոկ։ Բայց բանը դու չես սկսում 0-ից, սկսում ինքդ 1-ից։ Նայ, ես բանում, նայ, կար, Java-յում, հեսա բացատրում, իբարկեն, հիմա որ ես ինամին դիմում ենք, նայ, հեսա էտի անսնգիտեք է, Friday, իբարկեն, նայք, ինքը սենց բան ունի միատ, որ ոնց որ պատկեսեք իրականում, Java ինամները ինչով են ավելի լավ, քան թե ուրիշ լեզուների ինամները, ոնց որ C++-ում կամ C#-ում կամ ուրիշ լեզուներին ոտես կանան։ Այս ինամները պրոստը ոնց որ պատկեսեք տակես կոնստանտներ, ոնց որ public static, ոնց որ filter են, հա, որոնք ոնց որ ինչ-որ արժեքներ ունեն, 0, 1, 2, ես ինչ, պրոստը դու սենց գրում ես, բայց տակից ինքը ոնց որ պրոստը մի հատ field-ա պատ, static field-ա ոնց որ պատ, լավ, ու վсё։ Java-ի ինամները ոնց որ պատկեսեք իրանք օբյեկտներ են, լավ, ու իրանք իրանց մեջ դու կարաս filter պահես, ու կարաս մեթոդներ ունես, հիմա by default ոնց որ իրանք sense մեթոդներ ունեն, այս օրինակ էս ordinal-ը։ Էս ordinal-ը ոնց որ իրա բաննա տալիս, էլի որ երրորդն է ինքը, այդ այդ ինֆորմացիան է տալ։ Հիմա որ սա աշխատացնեմ, նայ, ինքը էսի կտա 5։ Հիմա ինչի էր 5, որտեղ 1 2 3 4 5, ոնց որ 0-ից ա սկսա, 0 1 2 3 4 5, okay? Got. Էսի 5-րդն է։ Բայց էս այս բանը, այս ordinal-ը լավ չի օգտագործել, որովհետև էկոս մյուսը, որ դու գաս, սրանց տեղերը փոխես, լավ, էսի կխախտվեն, էսի եթե դու կոդի մեջ ինչ-որ բան ունես, որ այս ordinal-ն ստուգում, այսինքն իրա դիրքն ստուգում, որ երրորդն է, այդ դիրքը քո մոտ մեծ պրոբլեմներ կառաջացնի, այսինքն պետք չէ այդ դիրքը ստուգել, okay, լավ, ոնց որ դու կարաս տաս այդ արժեքը, բայց պետք չի ունենա։ Հիմա ինքը ուրիշ ինչ բաներ ունի, ոնց որ կարաս գրես values, այս values-ը վերադարձվում է massive բոլոր այդ weekdays-ների, էլի, այսինքն այստեղ էսի ինչա վերադարձում, weekday-երի massive, հա, array, երբ որ գրում ես այդ դրա անունը get values։ Նայեք, իրական ոնց որ պատկերացեք այստեղ, ոնց որ էսի բանը, էլի, օբյեկտները, այսինքն հիմա ինչն է առավելությունը, որ Java-ի ինամները, ոնց որ տակից էսի օբյեկտները, պատկասեք էս weekday-ը իրական class-ը, որը ունի Sunday, Monday, Tuesday, Friday, Wednesday, էս օբյեկտները, ու դրանից զատ չի կարելի, այսինքն դու երբեք չես կարա ստեղ գրես խոսքի new weekday, ցենս բան չես կարա գրես, էլի հասկանում եք շո։ Ոնց որ պատկերացրեք ինքը class-ը, բայց constructor-ը ոնց որ private-ա, դու երբեք չես կարա գրես, բայց դա քեզ ինչ հնարավորություն է տալիս, որ դու ես ինամի մեջ ինչ որ հավելյալ ինֆորմացիա պես պատկասեք էսի օբյեկտա, դրա համար դու ստեղ իրական կարաս կոնստրուկտոր գրես, այսենս ես գրում, էլի գրում ես week, իհարկե ոնց են գրում, հիշեմ սրա գրելա ձևը weekdays, sense կարաս գրես, կարաս գրես string, ոսքի name աստանում, էսի տես դեմից բանել չես գրում, ոնց որ by default ինքը private-ա, էլի ես կոնստրուկտոր, այսինքն դու մենակ իրա ստեղ ես օգտագործում տակ շորտ, դա պետք է նայեմ սրանա գրելաձե, որ ճիշտ ասեմ, անընդհատ մոռանում եմ ոնց էր գրվում, սպասեք էլի մի քիչ։ Ահա, հետաքրքիր է, բայց C++-ում ոնց բաներ չկար։ C++-ում կամ C#-ում։ Դրան ավելի հետաքրքիր է, էլի։ Դու չես կարա այն ինամը ոնց որ այդ C++-ը կամ C#-ում, իրանք պրոստը ոնց որ inherent ակից, okay, պրոստ իրանք համարում են, վсё։ Java-ի ոնց որ ինամները շատ ավելի հարուստ են, դու իրանք կարաս ոնց որ ինքը պրոստը օբյեկտներ են, հա, իրամաշ կարաս filter-ը ավելացնես, որ հիմա անում ենք, կարաս մեթոդներ անես, okay? Էդի ոնց որ քիչ է պետք գալի, բայց իմացեք, որ տենց բան կա, էլի, այսինքն կարաս անես, okay? Տակ, էսի ստեղ բերենք, ցենք, ստեղ կես ստորակետ, ստեղ կարամասը private string
նեյմ ունենամ, հա, բայց ինչը դու ինչ գալի ստեղ թեջոգում, հա, նայք, հիմա քանի որ սա արդեն, ոնց որ կոնստրուկտոր գրել ես, իրական որ կոնստրուկտոր գրում ես, ստեղ չէ private-ը ար, այդ կարաս չգրես private-ը, որտեվ ինքը մենակ private կարանի, էլի ինամների դեպքում, ստեղ ոնց որ պատկեսակ ուզում եմ ես իր հայերեն անունն է գրեմ, սանդայի հետի երկու շաբթին, լավ, եթե դրանք ստեղ թող լինի armenian name, հա, ստեղ գրեմ սենց, երկու շաբթի, լավ, հետո ստեղ կգրեմ երեք շաբթի, ոնց որ պատկեսակ ժող ստեղ new արած, հասկում եք new week արած, ոնց որ տես պատկեսակ էլի, այսինքն այստեղ օբյեկտը սարքում, էլի կոնստրուկտորի միջոցը, պրոստը գրելաձևն է սրան, ոնց որ մի քիչ տարօրինակ, բայց պատկեսակ սրանք ոնց որ public static filter են, ոնց որ տակից ոնց որ, պրոստը որ new արած, էլի, էսի կիրակին էր կներեք բավջե, թե կիրակի, երկու շաբթի, երեք շաբթի, հա, չորեք, շաբթի, տակ, հինգ շաբթի, ուրբաթ, ես շաբաթն եմ ունենք, հիմա ոնց էլ պատկեսեք դուք ես այնան մեջ, կարաս իրա հայերեն գրառումն է պայս, էլի ստեղ ոնց էլ սենց ես ամպոստը կրում ես դիս, կետ, արմ է, էսրան, վերագի նեմ, օքեյ, ես է շատ ծանկալիա final է գրես, լավ, սյո, որ այսիքն ինքը իմանասը չի փոխվել, օքեյ, ոնց որ ստացայց դու օբյեկտ ես, էլի բան, էսի որ դու գրել ես, ստեղ ոչ մի բանի ինքը չի խանգարում, ակի, ենքո մնացած կոդը ոնց աշխատում էր, աշխատում էր, պրոստա այսիքն ստեղ ինչ-որ մի տեղ, եթե ուզենաս օգտագործեց այդ հայկական անվանումը, ոնց որ սենց կարաս գրես, գրես Sunday, մի վերկյան, կամ սենց կարաս գրես, ոսկի ես, weekday, get, ա, գետը չենք գրեք, ստաց, իմ աստեղ կարա մի հատ մեթոդ ունենամ, public, string, get, armenian name, հա, պրոստը գրեմ, return, this, get, armenian name, իմ աստեղ կարամ գամ, սենց գրեմ, get, armenian name, ոնց որ, իրական ոնց որ ես որպես օբյեկտ եմ էլ իրան օգտագործում, պրոստը ես ինամի բանը որնա, որ ինքը ֆիքսված քանակությամբ ինչ-որ արժեքներ ունի, որը define անում, ով այն մարդը, որ այդ ինամը գրել է, ոչ մեկ դուրսը չի կարա new one այդ ինամից, հասկանում եք ժողովուրդ։ Հա։ Ու ասում եմ, Java ինամների առավելությունները համեմատած ուրիշ լեզուներին, որտեղ դու կարող ես filter պահես ինամի մեջ, մեթոդներ գրես, լավ, ոնց որ ավելի հարուստ ես կարում սարքես քո ինամները։ Օրինակ C++-ում կա C#-ում ոնց ասի, իրենք տակից ընդհանրեն inter են, օքեյ։ Այսինքն sense բանը չես կարում, չես կարա field ավելացնես մեջը։ Լավ, հիմա օրինակ այս ինամը, այս time unit-ը որ կա։ Տեսեք, ինքը իր վրա մեթոդներ ունի, դեն մեկ time unit, խոսքի գրում եմ seconds, get, խոսքի sleep, տեսեք, այս ինչ-որ մեթոդ է, լավ, այսինքն այսի ոնց արած, նույն ձև արած, ինչ-որ մենք արեցինք, էլ, այսինքն մեր դեպքում ոնց էր ելում, գնում էր week of day, get, խոսքի friday, get armenian, լավ, ստեղ է sleep տակ, աճած տակ, get armenian է աճած, okay, այսի, բայց այս մի մասը, որ կարաս իրա մեջ filter գնես, մեթոդներ գրել, այդի ոնց որ 99% դեպքում դուք չեք օգտագործել դա։ Պրոստ իմացեք, որ դες բան կարաս անես, ոնց որ ձեր համար էս բան կարևոր է, այն առաջի մասը, որ բացատրեցի, այդ իրամների ընդհանուր գաղափար, որ երբ է իրանց պետք օգտագործել, ինչի է պետք օգտագործել, ինչ է ինքը քեզ տալիս, օքեյ, այդ մասն է ձեր համար կարևոր, այս երկրորդ մասը, ոնց որ էսի Java specific-ա, որ կարաս մեջը field ավելացնես, մեթոդ ավելացնես, օքեյ, լավ, լավ, ըհը, հիմա ոնց կարաս ինամի բոլոր արժեքները ստանաս, այսենց կարաս ոնց ես array ստանաս, հա, հետո ասենք չգիտեմ, բանաս, տպես բոլորը, գրեմ array, բանանը, սիկլ անեմ, գրեմ for weekday current, rrs, դա գրեմ sat current, օքեյ, խոսքի չգիտեմ, get ոչ բանը չգրեմ, այսենց է աշխատացնեմ, բոլորը կտպի, տեսեք, օքեյ, նայ, եթե դու ունես string-ը, ուզում ես ինամ ստանաս, sense կարաս ասես, գրես weekdays value of, ոնց որ կարամ string փոխանցեմ, գրեմ ստեղ մեծատառով friday sense, ինքը ինձ ստեղ ձախից կվերադարձնի այդ ինամի բան, արդեն բուն ինամը, հասկանք ինչն է տարբերությունը, այսի string-ը ինքը ոնց որ տես մեթոդներ ունի, էլ այսինքն ես, որ գրում ես ինամ, get value of կամ value-ը բոլորը վերադարձում, value of-ը
Nihat instance, այսինքն s-ի կոնվերտանում սրան, okay? Հասկացաք, ժող ոնց է string-ը, ես բերեցի այս ինամի։ Այս ինամը ոնց որ պատկասեք class-ը, էլի, այսինքն s-ի այս value-ը մի հատ մեթոդը որ convert էր անում, սա սրան, okay? String-ը բերում է ինամի, okay? Բարձա ժող Ոնց որ այս value-ը ամեն մեկի մեջ կա, էլի, այսինքն դու չես գրես value-ը, մենք չենք գրել, ոնց որ by default-ը դրանք կան։ Այդ value-ը ու values-ը, լավ։ Հասկացանք հիմա ինամը ինչնա, ինչա, ինչի համար է, ինչ առավելություն ունի, մեկ է Java-ի ոնց որ այդ specific mass-ը, որ ինամում կարաս field-եր գրես, կարաս method-ներ գրես, հա։ Հարցեր կան ստեղ, ժող։ Ոնց որ ցանկացած տես դեպքեր, երբ որ ինչ-որ արգումենտ պետք է ստանաս, որ ինչ-որ արժեք ունի, լավ։ Ենթադրենք ինչ-որ մի բան ես հաշվում, հա, այսինքն, չգիտեմ, թոշակն ես հաշվում, պետք է տանաս տղայա, թե աղջիկ, չէ, դա էլ կարևոր է։ Այսինքն, sense ինչ-որ մեթոդ ունես, ենթադրենք, public, այսինքն double calculate pension, հա, pension հաշվի։ Այստեղ ոնց որ տարիքն ես տալի, հա, մեկ է տալիս է սերը։ Հիմա սերը ոնց էլ կարան լի կամ տղա կամ աղջիկ, չէ, էդի ոնց կարան փոխանցել, այսինքն կարան int, մի խոսքի սերը անգլիան sex-ն է, հիմա կարան լի կամ 0 կամ 1, հա, բայց էդի անկապություն, ասենք 0-ն աղջիկ տա, 1-ը տղեն, ասենք ենթադրենք տես կարաս, էլի դու ենթադրես, տղա գրես if, խոսքի s-ի հավասարը 1, խոսքի s-age-ը բազմապատկի 10-ով վերադարձրու, լավ, return, այսինքն տղու համար sense արա, ոնց որ sense կոդ կարաս գրես, հակառակ դեպքում sense կարաս անես return age անգամ 9 ենթադրենք եթե աղջիկ է ոնց որ դու կարաս տենց ենթադրենք ինչ որ պայմանական բան վերցնես էլի եսի գրես հավասար է 0 ենթադրենք sense գրես ուղղակի հարցները որ ասում եմ էլի այստեղ օգտագործողը շատ պետք է հասկանա ոնց որ մեկը որ տղեն էր 0-ն աղջիկներ կամ հակառակը կա 7-ը փոխանցում Okay, հասկանում եք, որ հեչ ական հայ չի։ Կամ մյուս ձևը ստեղ կարաս string փոխանցես, կամ եթե դեռ կարաս boolean փոխանցես, եթե true այդ տղեն է, եթե false-ը աղջիկն է։ Բայց այդ բոլոր բաները ական հայ չեն, հասկանում եք, ժող բանի համար օգտագործողի համար։ Այնպես որ փոխանցենք։ Ինչ փոխանցենք։ Աղաշը, նայ, ասենք ստեղ էսի գրելը։ Հասկանում ես այս մեթոդի իմաստը ո՞նն է, որ մարդու թոշակն է հաշվում, բայց թոշակը կախված է տարիքի, սերից էլ, այսինքն եթե տղա է, ընդհանրապես ավելի շատ է թոշակ ստանում։ Հիմա դիտեմ, final field-ի ինչ որ։ Ինչ final field։ Հիմա չէ, ես պետք է ինչ-որ փոխանցեմ, այս calculate-ը կանչը։ Հիմա պետք է տարիքը տամ 65, հիմա սերը պետք է միջև նշեմ, ո՞նց նշեմ սերը, այսինքն մեկ պետք է փոխանցեմ, բայց այդտեղ պետք է ինչ-որ documentation-ում sense գրած լինի։ Այսինքն sense մի անկապ բան պետք է գրած լինի։ 1-ից մեր խոսքի 0 is female, բայց էսի հեչ ակնհայտ բան չի, չէ՞, որ մեկը տղենա, ինքը պետք է ստիպված գա, էսի կարթա որ հասկանա։ Ժողով ես ինչ եմ ասում։ Կամ եթե string-ը լներ, պետք է ստեղ գրած լներ, ասենք male, էդ էլի string-ի դեպքում արդեն մյուս problem-ն է առաջանում, որ ասենք բանա, մեծ ատառով գրի, փոքր ատառով գրի, որ այդ equal-սը աշխատի string-ների, հասկանում եք, ժողով։ Դրա համար ոնց էս դեպքում էլ ավելի լավ է էս քանի փոխանեմ մի հատ ինամ ունենաս ինամ գրես անունը gender լավ այստեղ մեջը երկու հատ բան ունի male female ճոկում ես ուստեղ փոխանակ դու բան փոխանցես int փոխանցես դե դու ոնց որ ի սկզբանե սխալ բան ես էլի անում փորձում ես int-ով ներկայացնել մարդու սերը ոնց որ իրար հետ չխոսող բաներն են պրոստը Ոնց որ ենամը որ չներ անճարությունից պետք է էտի անեն, էլի ենթադրենք դու իշտ էս պայմանական կապ դնել, որ 0 տղեն է, 1 աղջիկ է կամ հակառակը, էս մի բան։ Բայց դրա փոխան ավելի ճիշտ է բան գրել, էլի։ Բասակել։ Ինամ։ Ինամ սարքել։ Փոխանցել, ստեղ sense գրել։ Մի վարկյան ժող հեսա գալիս եմ ստոպ անեմ։ Հետ է կա։ Հիմա ոնց էլ հա, ոորդ ենք անգնում, որ ավելի լավ է ոնց որ ինամ սարքես, մի հատ gender, հա, ստեղ սենս գրես։ Եթե գրես այս gender-ը հավասար է, հա, կստացի այս սրամասի մոռացա, հիմա կնշեմ։ Եթե ինքը male-ը, այսինքն տղա է, return արա սա, լավ։ Եթե ինքը, եթե gender-ը, եթե դեք հավասար է gender get female, return արա age անգամ
ինը, հա, այսինքն էսքանով բազմապատկի։ Կամ ստեղ եկեք else-ը գրեմ, չէ, լավ, else-ը չգրեմ, լավ, էլի if գրեմ, ստեղ դա ասենք գրեմ, դեթում 0 ըստ դեպքում նա ենթադրեմ։ Ոնց որ ջոգում եք, չէ, sense կարաս գրես։ Ու հիմա քո կանչողը, ով որ քեզ պետքա կանչի, նա ինքը արդեն թիվ չի փոխանցում, էլի արդեն նորմալ կփոխանցի, եթե դրանք female։ Հիմա իր համար շատ ավելի հասկանալի է այսի։ Ինքը երկ ուրիշ արժեք չի կարա գրի, կամ պետի female գրի, կամ պետի male գրի, հասկանեք։ Նա չի, որ ինքն գա մտածում է 5 գրեմ, ես ինչ գրեմ, ես ինքի դեպքում էլի, երբ որ ինքը ով էս մեթոդը գրածը մենք հասկանում եք, որ շատ-շատ ավելի ոչ որ հասկանալի է դառնում, երբ որ ինամներով էս էս բաները գրում։ Ոնց որ սխալվելու ձև չունի էլի քո կանչողը, ժողում եք, ժող։ Ու ինքը ոնց որ self document-ի դա, ոնց որ էս մեթոդը document-ը անելու բաներ չկա, դրիվ հասկանալի է, որ փոխանցում ես տարիքը ու gender-ն ես փոխանցում, օքեյ։ Հարցեր կան, ժող։ Հեն։ Իմ հարցը վերաբերում է այդ մենք ինչ որտեղ ֆիլդեր են, չէ՞, բանանում պահում ֆիլդեր ստատիկ։ Ինչի՞ եմ այն կանոն։ Որտեղ երբ հենց հատ ասա։ Ինամի դեպքում։ Չէ, չէ։ Ինամներից բավարշ դուս ես մարս տալ ասա, թե ֆիլդերը ելնում են երկու տեսակի՝ ստատիկ, ոչ ստատիկ։ Դրանց տարբերությունը հիշում ես։ Հա։ Բայց finally mass-ն է։ Finally այնա, որ քեզ չի մի անգամ աթող վերագրում անես։ Այդ ցանկացած բան, երբ որ final, այսինքն այ final end կա վերագրում է ուտ։ Այստեղ թողեցի z-ը։ Էսրան ես երկրորդ անգամ վերագրում չեմ կարող անեմ։ Finally իմաստը էտ է, եթե field-ը կամ local փոփոխական, որ մի անգամ ես վերագրում անում, լավ։ Այսինքն եթե դեմս final field-ա, capture static-ը, voice static-ը, կամ final փոփոխական, նշանակում է դու վերագրում մի անգամ կարաս անես ու վերջ, օքեյ։ Էտա ֆայնալի մաստ, ու միշտ շատ էս բարդի մաս չի։ Ուրիշ բան, լավ, всё, լավ, լավ։ Եթե ֆիլդերի դեպքում էտա ֆայնալը, նաև օգտագործում են class-ը ֆայնալ են սարքում, դա նշանակում է, որ չես կարա չես ինչ որ մեկը չի կարա extend անի դա, լավ։ Երբ որ մեթոդն է ֆայնալ, նշանակում է override չի կարա անի, ոնց որ այդ երկու դեպքում միշտ տարբեր իմաստ ունեն, բայց եթե ֆիլդերա կամ local փոփոխական, իմաստն է, որ վերագրում մի անգամ կարաս ասեմ, օքեյ։ Օքեյ, լավ։ Ուրիշ հարցեր կա, ժող։ Չէ, ես լավն եմ, ես ինամը։ Հա, շատ, շատ ճիշտ օգտը լավ բան է։ Հիմա մի հատ հարց ունեմ ընդհանուր։ Դուք ոնց որ ես ձեզ ասացի, ես ինամները Java-ի տակից օբյեկտներ են, լավ, ինքը օգտագործում։ Հիմա երբ որ ստեղ ես երկու հավասար եմ դրել, ձեզ ի՞նչ ա թվում, ստեղ ես սխալ չեմ արել, ավելի ճիշտ չներ, ես այդ equals օգտագործեի, այսպես գրեի։ Ինչ եք մտածում, ոնց որ երկու հավասար է կաշխատի ինամների դեպքում, թե չէ։ Բայց equals-ը բանացա, override-ը արածա, ինքը։ Արածա, հա, արածա։ Բայց երկու հավասարն ենք reference-ն է, չես դուք, ոնց որ առաջի հայացքից սխալ բան է։ Դիտում ավելի ճիշտ գնում equals։ Կեստա ավելի ճիշտ է equals-ը։ Դա իհարկե տարբերություն չկա։ Ասա, ասա, դու ասա։ Հավասարը կաշխատի։ Երկու հավասարը ինչ-ինչի կաշխատի։ Դե հիմա աշխատում ես ոնց որ։ Հա, նայ, իրականում ինչ string-ի դեպքում այնի աշխատում է։ String-ի դեպքում չի աշխատում, գալի։ Հիշում ես string-ի դեպքում երկար բարակ նայեցի, ինչ որ դեպքերում կարա աշխատի, բայց շատ ուրիշ դեպքերում կարա չաշխատի, էլի։ Այդի դուր դեպքում։ Հիշում ես, որ ոչ մի դեպքում string-ները պետք չէ երկու հավասարով հավանալ։ Okay. Okay. Նայ, ինամների դեպքում իրական երկու հավասարն է equals-ն, երկուսն էլ աշխատում են։ Ինչի՞, որտեղ երկու, ստեղ ինքը ոնց որ այս ինամից, օրինակ, երկու հատ օբյեկտ է սարքված, ուրիշ ոչ մի բան չկա, այսինքն ստեղ երկու հատ օբյեկտ ունի, այսինքն male, female, հա։ Երբ որ դու համեմատում ես, իրականում ինամը քեզ գարանտիա տալի, որ երկու հատ օբյեկտ ընդհանրապես նյու արած ոնց որ տակից, հասկանում եք, այդ նյուն դու չես արել, ինքն արել, բայց երկու հատ արած, դրանից ոչ ավել, էլի, այսինքն երբ որ այդտեղ female-ա գրած, չի կարա նենց լինի, որ մի հատ է female լինի, ուրիշտեղ, հասկանում եք, որ equals անես պարունակությունները ոնց որ ստուգի։ Երբ որ ինամը ինքը քեզ գարանտիա տալի, որ այդ ինամից այնքան instance-ը արած, ինչքան որ դու գրել ես, մեր դեպքում ընդհանրապես երկու հատ instance-ա, հասկանում եք, այսինքն երկրորդ
նման female object-ը չկա նույն պաունակությամբ։ Դրա համար երկու հավասարի դեպքում ինքը գարանտիա տալի, որ այսինքն reference-ները նույնն է, էլի հասկանում եք, ժո։ Ոնց որ երկրորդ նմանը չկա էլ, որ պաունակությունը նույնը լիներ, բայց ուրիշ մի հատ object-ը ներ, ճոկում եք։ Դրա համար եթե ոնց որ reference ունես, իրանք նույն սրա վրա են հղվելու, ուրիշ ոնց որ հղվելու տեղ չկա։ Դրա համար երկու հավասարն ինամների դեպքում ճիշտ է աշխատում, օքեյ։ Դրա համար երբ որ պետքա ինամները ոնց որ համեմատեք, արխային կարող հավասար կամ sense ոչ հավասարով համեմատեք, լավ, բայց էսի ոնց որ մենակ ինամների դեպքում, օքեյ, string-ների դեպքում, object-ների դեպքում պետք չի անել, այնտեղ պետքա equals օգտագործել, օքեյ, իրականում ստեղը equals-ը կաշխատեր, բայց երկու հավասարն է կաշխատի, լավ, բարձա, հա, իսկ string-ը ի՞նչ ներ համեմատում, հենց իրենց նա երկու հավասար ոնց որ միշտ reference-ներ նահանալու։ Պրոստը այդտեղ հարցը այն է, որ ցանկացած բան հղբելու է նույնի վրա, հասկանում ես, որ երկրորդ female sense չկա։ Դրա համար եթե ինչ որ reference կա, ինքը բոլոր դեպքերում reference-ը հասկացա, reference-ը ի՞նչն է համատում։ Reference-ը նայնա, եթե երկու հավասար ես դրա համակցությունը, հա։ Չէ, նայմա այդ երկու սլակտերը հղվում են նույն տեղի վրա, թե չէ։ Ու սրանք ոնց որ քանի որ մի հատ այդ female object-ից իրանք պետք է հղվեն այդ նույն տեղի վրա, ուրիշ տեղ չկա որ հղվեն։ Դրա համար էլի ճիշտ է լինել երկու հավասարը։ Բայց այս երկու հավասարը ժողով պարունակությունը չի, առաջ չէ պարունակությունները, ոնց որ equals-ը պետք է override անես, որ պարունակությունները ստուգի, օքեյ։ Հմ։ Բարձ է ժո։ Ահա։ Ես ես կխնդրեմ այս ինամների մասին մատ գրքում էլի կարդալ, լավ, որ ավելի լավ նստի, ոնց որ մի հատ ուրիշ ոնց որ տեսանկյունից է նայեք, օքեյ։ Բայց ոնց որ basic ինանի basic ոնց որ usage-ը էներ, ինչ որ այս երկու օրինակի վրա բացատրի, երբ որ դու ուզում ես ինչ որ մեթոդ գրես այս կարգի, հա, կամ այս կարգի, ու շատ շատ ավելի ճիշտ կլինի, որ ինամ լինի այդ երկրորդ փոխանցող բանը, ոչ թե ինչ որ int կամ boolean կամ string, լավ։ Մհմ։ Նամները նայեցինք։ Հա, այսօր ինչ որ դանդաղ ենք գնում, լավ, բայց լավ է ոչինչ։ Так, եկեք հիմա մի հատ բան նայենք, array-ների հետ կապված մի բան ասեմ, պրոստ իմ ասեմ, իմացեք, որ էսի sense-ը, հետո ավելի կխորանանք, լավ, այս թեմայի վերջ։ Նայեք, ո՞նց են ընդհանուր առմամբ։ Ես կարող եի parent-ով հղվեի child-ի վրա, չէ՞։ Այսինքն ես խիա որ կարող եմ գրել object i-ի վերագրի ինչ որ միած string-ի հետ adrex-ը, որը դա object class-ը string-ի parent-ն է։ Այդ թվում եւ string-ի, բարձա, չես բաժո։ Հիմա եթե employee manager-ը դերքու class ունենա, employee-ը կարող է հղվեի manager-ի վրա, չէ՞։ Կարելի։ Հիմա տեսեք, իրականում այստեղ հարց է առաջանում։ Դու կա, ես կարամ, այսինքն եթե ընդունենք object-ներից massive ունեմ, հա։ Կարամ ես հղվեմ string-երի massive-ի վրա, այսինքն ասած ինչ որ մի բան գրեմ։ Ժամաբանության պատի որ հա։ Կարամ, այսինքն նայեք, բաների դեպքում, ոնց որ massive-ների դեպքում, երբ որ մեկ, եկեք այստեղ շոթքի ցավոք որ միքիչ ավելի հասկանալի լինի այդ employee bank class-ները սակենք, լավ, ուղարկեն։ Եկեք այստեղ երկու հատ class սարքեմ շատ շուտ։ Հիմա նույն ձև, նայեք, այստեղ ես ինչ կարամ անեմ, կարամ ստեղից բան ունենամ, այսինքն ենթադրենք սարքած ունեմ manager tipi manager, վերագրի new manager,
eserlerin anlaşı olurdu. İntaha yedirmek istedim. Çıkan strikli. Es manager mek manager erkusna ha. Հիմա ես կարամ ստեղ ինչ գրեմ, employee-ներից ինչ-որ array ունենամ, երկու սենց massive սարքեմ, գրեմ amps 0-ին, կամ չէ, մի հատ էլ բան ունենամ, manager-ների massive ունենամ, հավ, չերս, այսենց, հիմա այս մենեջերների մասիվի մեջ ես կարամ բանը գցեմ, այս երկուատ մենեջերը գցեմ, նա, M ու M երկու, իսկ այս employee-ների մասիվի ես կարամ վերագրեմ մենեջերների մասիվի, հիմա ես այսի խիս ես կարամ անեմ, որտև մենեջերը extend անում employee-ից հասկանում, մեկ ժող, այսինքն այս կապը երբ որ կա array-ների դեպքում, դու կարաս parent-ի array-ով հղվես child-ի վրա, հասկանում եք, ոնց որ քանի որ employee-ով կարա հղվել manager-ի վրա, employee-ների massive-ով կարա հղվես employee-ների manager-ի վրա, manager-ների massive-ի վրա, հասկացա՞ք, ոնց որ massive-ների դեպքում այս կապը կա, լավ, հետո մենք կանցնենք generic-ները, generic-ների դեպքում էդի տենց չի աշխատում, բայց ստեղ հիշեք, որ տենց աշխատում, հիմա եթե բայց այս կապը չլիներ, դու սենց բան չէիր կարա անել, ասենք, ենթադրենք չէիր կարա անել, ես employee-ների massive-ին վերագրել, չգիտեմ, data-երի massive կամ local data-երի massive, լավ, local data, ենթադրենք սա սպան ունենք, dates, հա, ես չէի կարա, ասենք սրան վերագրես data, error սխալ կտա, կասեր սրանք իրար հետ կապ չունեն, հասկանում եք, պես, հասկացակ, որ մի խոսքև, եթե ունենք child parent, կարենք parent-ով հղվենք child-ի վրա, հիմա parent-ի massive-ով կարենք հղվենք child-ի massive-ի վրա, այդ կապակ, այսի կոչվում է